Ran միջապես մի սվաներից հետո դերվում է մի շնացիր։ Եվ մեր Գրիգոր Տաթևացին Սուրբ Եռամես Վարդապետ ասում է, որ շնությունը նույնպես մարդասպանություն է։ Հարց, ինչպես է, որ շնացողը դառնում է մարդասպան։ Որովհետև բերում է շների օրինակը, ասում է, մի էկ շան հետևից բազում, որ շներ են գնում և իրար գզելով, իրար ոչնչացնելով, որպեսզի յուրաքանչյուր որջուն ուզում է հասնել իրեն ցանկությանը։ Եվ մեծ այստեղ սատակումներ է լինում։ Նույնպես, երբ որ տղամարդիկ և որևէ մեկը արդեն գնում է շնության պատճառով, այդ շնության պատճառով մարդասպանություն է առաջ գալիս, որովհետև Սողոմոնի իմաստուն ասում է, որ շատ մեծ է այրի, այսինքն մարդու խանդը կնոջ նկատմամբ։ Տղամարդը, տղամարդկանց կարելի ասել 100% չեմ ասում, այսօրվա շատ տղամարդիկ, որոնք իրենց ինքնասիրությունը, իրենց արժեքը կորցրել են, բայց յուրաքանչյուր տղամարդու ներսում դրված է շատ մեծ խանդ իրեն կնոջ նկատմամբ, և տղամարդը չհանդուրժելով, երբ որ տեսնում է իրեն կինշնության որևէ մեկի հետ, անպայման այդտեղ սպանությունը անխուսափելի է։ Եվ մենք ունենք շատ օրինակներ, և բոլորս գիտենք, թե այդ խանդի օղի վրա որքան մարդասպանություններ են կատարվում, և դրա համար էլ Գրիգոր Տաթևացին ասում է, որ շնությունը նույնպես մարդասպանություն է։ Ուրեմն, սիրելի հեռուստատող եղբայրներ, քույրեր, ուրեմն շնությունը այնպիսի մեծ և վտանգավոր մեղք է, որ դրա համար էլ պատվիրաններից 7-րդը տրվեց։ Այսինքն ես քանի անգամ ասել եմ, որ 10 պատվիրանները մեր ամենահիվանդագին տեղերն են։ Այսինքն շատ-շատերը կարդալով 10 պատվիրանները մտածում են, թե կպահեն և տիրոջ արքայությունը կգնան, բայց այդպես չէ։ Այո, մենք պետք է պահենք և այդ պատվիրաններով բարձրանանք երկինք, բայց այս 10 պատվիրանները մեր թույլ տեղերն են, մեր մարմնի հոգու հիվանդագին տեղերն են, դրա համար էլ Աստված այս տեղերն է դրել։ Այսինքն այն դռները, որոնցով որ չարը մտնում է և մեզ տանում է կործանում, այդ դուրերի առաջ Վահան է դրել, մեր տեղն է դրել, և մենք այս պատվիրաններով պետք է կարողանանք բժշկվել։ Եվ ասեմ, որ երբ որ մենք դրախտը կորցնելով այս մեղքն էլ ժառանգեցինք, այս մեղքը կոչվում է նաև սկզբնական մեղք, որովհետև այսօր տեսեք աշխարհի ամբողջ պատերազմները, կռիվները, այդ բոլոր չարի խապկանքները գալիս են նաև այս հատվածից։ Մարդիկ այսօր, երբ որ մարմնին երես են տալիս, մոռանալով հոգին, երբ որ մարմինը հագենում է, գերանում է, ցանկությունները շարժվում են, խաղում են, մարդ արդեն գնում է շնության հաճույքի հետևից, որից հետո հետևում է հարբեցողությունը, որից հետո թմրամոլություն և այլն, և մարդը դառնում է կատարյալ գերի մարմնին, սատանային, և այդպես այդ մեղքերի մեջ տառապելով ինքը կորցնում է ամեն մեկ բարիք։ Բերենք մի օրինակ Աստվածաշնչից, թե ինչպես կանանց միջոցով ինչպիսի խառնակություններ են գնում երկրների մեջ։ Եվ երբ որ Մովաբի արքա բաղակը, տեսնելով իսարիսների զորքերը, որոնք պաշարել են իրեն երկիրը և ուզում են հարձակվեին, տեսնելով, որ շատ հզոր են և Աստված իրենց հետ է, հասկանալով, որ պատերազմով չի կարող հաղթել, կանչում է Բաղամին, որը հարցուկ էր, և ասում է, ինչպես անենք, որ կարողանանք հաղթել Իսրայելի զորքերին, և ասում է, որ ուզում են, որ անիծես, վճար էր տալիս դրա համար, կաշառում էր, բայց անիծելու փոխարեն Բաղամը օրհնում էր, որտեղ Աստծուց էր, և տեսնելով, որ հնարավոր չէր, ասում է, ինչ պետք է անենք, բայց Բաղամը համաձայնվելով, քանի որ փող էր վերցրել և կաշարք էր վերցրել, խրատում է հետևյալ կեր, ասում է, որ իսրայելացիներին կարող ես հաղթել այն ժամանակ, երբ որ իրենց Աստծուց հեռանում են, երբ որ հատկապես ընկնում են շնության մեջ։ Եվ Բաղակ ասում է, ինչպես կարելի է սա անել, և Բաղարամի խրատով ասում է, որ ուրեմն գեղեցիկ կանայց, գեղեցիկ կհակցնես, թող իրենց դեմքերը ներկեն երաժշտությունով, թող խապկանքով մտնեն իսրայելացիների բանակը, երիտասարդների մեջ, թող նրանց հետ խառնակվեն և իսրայելացիներին կարողանան շնության ախտի մեջ մտցնել։ Այդ դեպքում է, որ Աստված կհեռանա և նրանք չեն կարող հաղթանակ ձեռք բերել։ Եվ այդպես էլ անում է Բաղակը գեղեցիկ կանանց գայթակղի չհակցնելով, կսել տալով դեմքներին, երաժշտությունով մտցնում է իսրայելացի բանակի մեջ,
եւ բանակը զինվորները երիտասարդները չդիմակայելով կայթագղությանը կայթագղվելով խառնակվում են եւ այդ ժամանակ թուլանալով իսրայելացիները թուլանալով ովա չեն կարողանում որևէ հաղթանակ բերել Մովաբը հարձակվելով կոտորում է իսրայելացիների շատերին եւ նույնիսկ երբ որ մի իսրայելացի Մովաբացի այդ կնոջ հետ մտնում է վրանը որտեղ նստած էր Ահարոնի որդին Փենես այսինքն Զաքարիայի որդին Ահարոնի թոռը տեսնելով այս պղծությունը չհանդուրժելով նիզակով խոցում է այդ իշխանավորին իսրայելացի եւ սատակեցնում է նաեւ Մովաբացի կնոջը եւ այդ սպանությունը անօրենություն չի համարվում եւ այդ պահին է որ դադարում է Աստծո բարգությունը տեսնելով որ իսրայելացիների մեջ կան նախանձախնդիրներ Եվ որից հետո իսրայելացիները հասկանալով իրենց պարտության պատճառը մեղային քալիս ապաշխարում են եւ դարձյալ հզորանալով կարողանում են կոտորել մովաբացիներին։ Այսինքն ինչ ենք մենք սովորում այս պատմությունից։ Եվ մեր սուրբ հայրեր են ասում, երբ որ մարդ ընկնում է պորնոգության շնության ախտի մեջ, հոգին թուլանում է։ Իրոք հոգի թուլանում է, զորությունդ կորցնում ես, մարմինդ պղծվում է, սուրբ հոգին քեզանից հեռանում է։ Եվ մարդը կորցնում է ամբողջ զորությունը։ Եվ դրա համար էլ պետք է մարդը կարողանա պաշտպանվել այս ախտից։